Երևանի ժամանակով զրուցաշարն է Ֆակտոր TV եթերում, բարև ձեզ մեր զրուցակից, այսօր բանաստեղծ թարգմանիչ եւ գրականագետ Հենրիկ Էդոյանն է, ողջույն պարոն Էդոյան։ Պարոն Էդոյան, ցանկանայի մեր զրույցը ձեր բանաստեղծությամբ սկսել, Հայաստանին նվիրված։ Փոքրիկ երկիր սեղմված լեռների կոնքերում, ինչ երգ ես ուզում լսել, ինչ խոսքեր ես հիմա տեսնում քո երազում։ Հայաստանը այսօր ինչ երգ է ուզում լսել, մենք ամենաշատը ինչի կարիք ունենք այսօր։ Ինչ երգ է ուզում, դա պետք է Հայաստանին հարցնել։ Եթե ես իմանայի, որ Հայաստանը ինչ երգ է ուզում, չէի հարցի, ինչ երգ ես ուզում։ Բայց հավանաբար Հայաստանը լավ երգ է ուզում։ Ժամանակակից, խելոք, իմաստուն, ոչ մակերեսային, ոչ զեղումնային, ոչ այսպես ասած սենտիմենտալ զգացմունքային մի բան, որ մտածեմ մեր ժողովրդի գիտակցության մեջ։ Դա պետք է անել։ Ինչ է պետք մեր երկրին։ Երկրին պետք է ինտելեկտ, մտածողություն, գիտակցություն։ Իսկ գրականությունը լայնացնում է գիտակցությունը, մեծացնում է գիտակցությունը, օգնում է ճիշտ հասկանալու ժամանակաշրջանը։ Դրա համար պետք է ժամանակակից լինել։ Մեր հիմնական հարցը հիմա ժամանակակից լինելը։ Դեպի ժամանակակից ասելով տարբեր բաներ ենք հասկանում։ Այո։ Ես նկատում եմ լավ ժամանակակից, ասիկա դրական ժամանակից։ Մեր ժամանակի լեզվամտածողությունը պետք է ունենա։ Մեր մշակույթը, մեր քաղաքականությունը եւ միշտ չի որ լավ քաղաքացի է դաստիարակում։ Եկեք քաղաքային լինել։ Որովհետեւ հիմա ժամանակը, բանալ բան եմ ասում, երևի ժամանակը փոխված է հիմա, միայն գյուղական պատկերներով, բաներով չես առաջնորդվի։ Մեծ ինտելեկտ է պետք, ժամանակակից քաղաքային մտածողություն։ Մի երկրում, որտեղ մի աշխարհ, որտեղ 30-40 միլիոնանոց քաղաքներ կան, մենք բոլորս շփվում ենք այդ քաղաքների հետ։ Մեր քաղաքը այդքան մեծ չի, մենք այդքան ինտենսիվ քաղաքային կյանք չունենք, բայց ուզում ենք ունենալ։ Դա մա պետք է ունենք քաղաքային գիտակցություն։ Մեր քաղաքականությունը, մեր արվեստը, մեր մշակույթը պետք է դաստիարակի քաղաքային մարդու։ Ժամանակակից բան։ Շատ այդ զգայական, շատ պրիմիտիվ, նաիվ բաները դրանք սանձահարում են մեզ։ Մենք չեն թողում մենք առաջ գնանք։ Կաղապարում են։ Կապարում են, շատ են կապում անցյալի հետ, դա անցյալի նոստալգիա, ձգտում դեպի անցյալը, դա նշանակում է, որ վախենում են նոր կյանքը ապրելուց։ Անցյալի պաշտամունք կա մեր մեջ, անցյալի պաշտամունք կա, բայց անցյալը պետք է խաչ քաշել։ Ну լավ իմաստով եմ ասում խաչ քաշել, ոչ թե անցյալը մեծ է, վերարժավորել իմաստով, այդ իմաստով։ Մենք չպետք է ապրենք անցյալի մեջ, անցյալը պետք է մեր մեջ ապրի։ Պարոն Էդոյան, 2023-ին ունեցանք անդառնալի կորուստ, Արցախի կորուստը։ Դուք որպես հայ, որպես մտավորական մարդ, ինչպես դա հաղթահարեցիք, ինչպես դուրս եկաք այդ վիճակից։ Ես դա ահա որ կատաստրոֆ է, իհարկե, կատաստրոֆ, աղետ։ Ես չեմ կարող բարերով բացատրել դա։ Հեշտ է ասել, Ղարաբաղը տվեցինք, Արցախը տվեցինք, ուսիկանք, բայց իրական դեպքում ես դա սարսափելի բան է։ Ինչպես դեմ քո երկրի մի մասը տալիս ես քո ճշտամուն։ Ես չգիտեմ, չգիտեմ ինչ պետք է անել։ Պարզապես ինտելեկտուալ, այսպես ներքին լարումով, փիլիսոփայական բաներով պետք է, թե չէ օրենքով, ասում եմ, ջունգլների օրենքով մենք պետք է գովություն չունենայինք։ Բայց ես կարծում եմ, որ մենք պետք է ջունգլներից դուրս գանք։ Հիմա չգիտեմ, միշտ պետք է լինի այդ մարդկանց ողբերգությունը, դա նրանց ողբերգությունը, ամբողջ մեր ազգի ողբերգությունը։ Ամբողջ մեր, ես տարբերություն չեմ տնում, ասենք Արցախը կամ Հարաջան դաշտը կամ Լոռին, նույն մեր երկիրն է, ի վերջո։ Ոնց որ մարմնիդ մի մասը կտրեն։ Մի անգամ Մոսկվայում խոսում էինք, տարիներ առաջ, նոր այդ շարժումը եղել էր, լավ, բանաստեղծ տղա կար ռուս, ինձ ասեց, դե հիմա ի՞նչ տարբերություն, լավ, Ղարաբաղը թողման Ադրբեջանի մեջ էլի, այսպես, այս երեսիր, հասկանում եմ, հիմա եթե Ռիազանի մարզը կտրենք եւ միացնենք Ուզբեկստանին, ո՜, ինչպես կլինի, ասում եմ, պատեսնում ես, այդպես ստացվել է։ Միայն եւ միայն մտածելով եւ ոչ թե համակերպելով, այլ հասկանալով, թե ինչ է կատարվում, ամենակարևորը հասկանալն է, մի բան հասկանալ, իրադարձությունը ճիշտ պետք է։ Ինչ կարող ենք, ինչ չենք կարող։ Մենք միշտ չի, որ կարողանում ենք կողմնորոշվել։ Մենք մի բան չենք կարող, բայց մենք թե մի թե կարող ենք։
հասկանում եք։ Եվ միշտ ընկնում ենք այսպեսի հակասության մեջ։ Հակասության մեջ ենք գնում։ Մի բան պատասխանում եք ոնց թե դա իմ բան, միշտ ես մեզ օգնում չի, չես կարող։ Հիմա պետք է հասկանանք, հասկանանք ինչ կարող ենք, ինչ է մեզ թույլատրված, ինչ թույլատրված չի, ինչին ենք մենք ընդունակ։ Իսկ մենք շատ մեծ ընդունակություններ ունենք, մեր ժողովուրդ, մեր ազգը մեծ ընդունակություն ունի։ Բավական է մի լավ միջավայր, ես մեզ ծաղկում է անմիջապես դուրս է գալիս։ Բայց հիմա երբ որ նայում ես Հայաստանում, շատ ծանր վիշակ է, ես ինտելեկտուալ ավելի ցածր մակարդակ է, ես չեմ պատկերացնում։ Ահա որ մշակույթի, արվեստի, կուլտուրայի մտածողության կորուստ է, մտածողության։ Եվ հիմա դա ավելի ծանր կորուստ է, քան թե բոլոր տեսակի Արցախները և Արարատյան դաշտերի կորուստ։ Հավասար է դրան։ Հասկանում եք միտքս, որ մենք պետք է վերջին ճիգերը գործադրենք հասկանալու համար, ինչ է կատարվում, որպեսզի ճիշտ ուղի ընտրենք։ Ձգտենք այնպիսի բաների, որը մենք չենք կարող։ Պետք է այնպիսի բաներ, հնարավորը, քաղաքականությունը հնարավորի գիտությունն է, հնարավորությունը։ Դե բանակ ինչ է, ինչն է հնարավոր։ Երբեմն լսում եմ հերոսատերությամբ, ես խոսքերն ասում, այսպես անենք, գնանք, վերցնենք, բանենք, բայց հասարը քարսար, բայց ինչպես, Պարոն Հեդրյան, դուք ձեր խոսքում մի շատ կարևոր բան ասացիք, մեր պոտենցիալի մասին ազգային, որը մենք ունենք եւ գիտենք, որ ունենք, բայց վերջին տարիներին գեներացվեց այն միտքը շատ ակտիվ, որ մենք վատն ենք, մենք վատ ազգ ենք, մենք ապաշն, անընդհատ դա բերվում է օրակարգ այդ հարցը։ Տեղ-տեղ ինչ-ինչ հարցերում գուցե արդարացի են այդ դիտարկումները, բայց ընդհանուր առմամբ այդ մտայնությունը որքանով է վտանգավոր։ Չէ, դա վտանգավոր բան է, չի կարելի, չէ։ Մեր ժողովուրդ հիմա գտնում է ծանր վիճակում, հոգեբանական ծանր վիճակում։ Եվ ես չեմ կարծում, որ որևէ մի ժողովուրդ, եթե գտնվեր նման իրավիճակում, հոգեբանորեն ավելի բարվոք վիճակում կլիներ։ Ծանր բան է, ծանր։ 45 թվին Գերմանիան, ամբողջ այդ ժամանակը վիթխարի 100 միլիոնով ազգը ոչինչ չասված էր ստեղության։ Բայց կարողացան դուրս գտնել, էլի։ Երբ Ադենաուրին հարցում են, ինչի վրա է ձեր հույսը, որ Գերմանիան պետք է։ Այդպես երկու բանի վրա, նախ, որ մեր ժողովուրդը շատ աշխատասեր ժողովուրդ է, երկրորդ։ Երկրորդը, որ նա գիտի ինչ է ուզում և ինչի կարելի հասնել։ Եվ իրոք հասան, Ադենաուրը այդպես է կա։ Մենք էլ պետք է այդպես մտածենք։ Մեր մեծ պոտենցիալ ունենք։ Հազարամյակները մեր կողքով չեն անցել։ Հազարամյակները մեր ենթագիտակցության մեջ են։ Բայց այս այդ ենթագիտակցության պետք է դառնա գիտակցություն։ Հասկանում եք։ Պարզ է, եթե մի երկիր, մի ժողովուրդ պարտություն է կրում, նա սկսում է իրեն մեղադրել, իրեն հուշոտել, հոգեբանորեն ճիշտ բան է դա, ուրիշ կերպ չէր լինի։ Բայց դրա հետ միաժամանակ պետք է ներքին ինտելեկտուալ միտքը աշխատի։ Մի բան, որ հիմա դժվար է աշխատում ես մոտ, դժվար է, մեր հիմա արժեքները, բաները, ինչով է ապրում, չէ, ոտե ես դուրսյամ կարենց քաղաքում շրջում եմ բան, չեմ տեսնում այն բանը, որ կարող է տեղից շարժել են ուժը, բայց ես գիտեմ, որ մեծ պոտենցիալ կա, մեծ ուժ կա մեր ժողովրդի մեջ, զարմանալի բանը, օրինակ սպորտի մեջ տեսնում ես, գրում է, հաղթում է, չեմպիոն է դառնում, այս նույն բանը պետք է մտավոր բանով լինի։ Հասկանում եք ոնց է։ Մենք ուզում ենք, որ մեր արժեքները արժեքավորվեն, կեղծ արժեքներից ազատվենք, կեղծ արժեքներից։ Պաթոսից անիմաստ։ Պաթոսից, բան, կեղծ արժեքներից, մեր գրականության, արվեստի, բանի մեջ կան ուրճացված բաներ, պետք է դրանք ճիշտ նայվեն։ Չարենցներ ասում են, պատմության քարոզներում Չարենցը իմաստուն ձևով գրում էր։ Հասկանում եք, որ պետք է այդ բոլոր բաները մենք նորից պետք է վերանայենք։ Վերանայենք, Չարենցիներ պետք է վերանայենք ի վերջո, ամեն ինչին պետք է վերանայել, ամեն ինչ, սկա մարից եմ ասում, պետք է դառնա ժամանակակից, հիմա ինձ, քեզ, ոչ թե իմ պապին, տատին, պապին, նրանք չկան արդեն, փառք Աստծո, նրանք չկան, գնացել են, Աստված իրենց հետ, բայց
մեր եւ մեր եկած սերունդերի մասին պետք է մտածենք, չէ՞։ Պարոն Դրան, մի առիթով ասել եք, որ պոետի խոսքը Աստծուն ավելի շուտ է տեղացնում, քան մյուսների։ Իսկ ժողովրդին ընդհանրապես տեղացնում է հիմա այս շրջանում պոետի խոսքը, կարիքը ունեն պոետի խոսքի։ Աննա, եթե խոսքը Աստծուն հասնում է, դա նշանակում է, որ բոլոր տեղերն է հասնում։ Հասկանում եք։ Այո։ Մինչև Աստծուն է հասնում, դա դեզերքի կենտրոնն է, չէ՞, դեզերքի կենտրոն։ Իհարկե դա մետաֆորա է, դա մետաֆորա է։ Եթե Աստծուն հասնում է, ուրեմն ժողովրդն էլ հասնի։ Իսկ հասնել, գիտեք, ես ֆիզիկական իմաստով չեմ ասում։ Հասկանում եմ, հասկանում եմ, ֆիզիկական որտեղ է Աստված որ հասնի։ Բնականաբար։ Բայց ժողովուրդ ասելով մենք ինչ ենք հասկանում։ Մենք դու ժողովուրդը վերեցական հասկացող, վերեցական, հասկանում եք։ Ո՞ր է ժողովուրդը։ Ժողովուրդը ո՞ր է։ Ժողովուրդը մեր մտքում է, մեր մտքում է ժողովուրդը, հասկանում եք։ Կոնկրետ կա, կոնկրետ, կոնկրետ մարդիկ։ Հիմա մենք պետք է կոնկրետ մտածենք։ Ինչ է պետք մեր մարդուն։ Օրինակ, մշակույթի, չէ՞, մշակույթի, գրականության կոնկրետ, մենք գրականության մարդ ենք։ Հիմա գրականությունը հասարակական կյանքի վրա որևէ ազդեցություն չի գործում։ Ոչ միայն Հայաստան, այլ ամբողջ աշխարհում, ամբողջ աշխարհում։ Գրականությունը պոեզիան չեն ազդում։ Օրակարգ չեն թելադրում։ Օրակարգ չեն թելադրում։ Ինչու։ Որովհետև հիմա մշակույթը, կուլտուրան, այս արվեստը, այս երկու բառին օգտագործում են կուլտուրա եւ մշակույթ, նաեւ ավելի անհատական պլանով են աշխատում։ Անհատական պլանով։ Հասարակությունը բախտած է մարդկանցից։ Բայց կա հասարակական գիտակցություն, կա անհատական գիտակցություն։ Հասկանում եք։ Երկու գիտակցություններ կան։ Ինչքանով են նրանք իրար մոտ, ինչքանով են տարբեր։ Եթե մենք խոսում ենք հասարակության մասին, ուրեմն անհատական գիտակցությունը տարածվում է հասարակականի մեջ։ Օրինակ 19-րդ դարում այդպես էր։ 19-րդ դարում ռոմանտիզմի ժամանակ։ Բայց հիմա փոխվել է դրությունը։ Հիմա հասարակական գիտակցությամբ որևէ ստեղծագործություն չի լինում։ Չկա այդպես մը, դա հի պատկերացում է, որից պետք է ազատվել։ Չկա այդ բանը։ Հիմա պատկերացում իմ ամբիտինգ են անում, մի բանաստեղծ վեր կանա եւ բանաստեղծություն կատարի, ծիծաղի արժան։ Ծիծաղը նրա վրա։ Որովհետեւ նա ինչ պիտի ասի, որ այն հռետորները չեն ասում։ Հռետորները ավելի լավ են ասում։ Իսկ բանաստեղծը պետք է իմ ամբիտ տապակման պետք է կարդա։ Հասկանում եք։ Դրա համար դա պոեզիան դրանից ազատված է, գրականությունը ազատված է, գրականը պետք է անհատական, կոնկրետ։ Հա։ Բայց եթե անհատական գիտակցությունը սկսի գործել, լավ, դա նշվում է հասարակական կյանքն էլ է։ Այսինքն այդ անհատական։ Հասարակական կյանքի ոչ թե արտաքուստ պետք է ազդել, այլ ներքուստ, անհատի միջոցով։ Հիմա ոչ գրականությունը, երաշխիությունը, բան ամեն ինչ արվեստ ընդհանրապես անհատական պլանով է աշխատում։ Այսինքն հիմա մենք պետք է ինդիվիդուալ պլանով աշխատենք։ Ինդիվիդուալ, այսինքն անհատական, անհատական եւ ինդիվիդուալը նույնը չէ, տարբերություն կա։ Անհատը երբ որ ճանաչում ենք իրեն, դառնում է ինդիվիդուում։ Ահա։ Հասկանում եք միտքս։ Ահա։ Այո։ Ամեն դեպքում պետք է մտածել, խորացնել գիտակցությունը, ինքնագիտակցությունը, ինքնաճանաչողությունը, ինքնակենտրոնացումը հասկանալ։ Հասկանալը շատ մեծ բան է։ Նախ պետք է հասկանալ, թե ինչ է նշանակում հասկանալ։ Ամենադժվար գործը դա է փիլիսոփայության։ Պարոն Էդուան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ մտավոր առումով մենք այսպես անկման փուլում ենք, կարծես թե դա մտավորը շատ սերտ կապ ունի հոգևորի հետ։ Հոգևոր առումով էլ ենք, չէ՞, մենք անկումային ինչ որ վիճակների մեջ։ Մի տեսակ, չգիտեմ, դուք երևի ներկայացված չեք սոցցանցերում, չեք տեսնում այդ ապելության մտնոլորտը, որ կա։ Չգիտեմ, նույնիսկ միմյանց այդ հայհոյել այդ անսպառ ապելության աղբյուր է այնտեղ։ Ինչ ես ասում։ Այո, դա ինչ, որ պահից մենք սկսեցինք իրար չսիրել այսքան ապել, դա ինչի կարող է հանգեցնել։ Դա այդ մտավոր ինքնահասկողության, ինքնագիտակցության անկումն է դա, որ մարդիկ իրար չեն հանդուրժում։ Չեն հանդուրժում։ Հիմա մեր ժողովրդի հիմնականը որ իրար չեն հանդուրժում։ Ամեն ինչ կարծես թե դրված է մեր կանտիլ հաշիվների վրա, իրականում այդպես չպետք է լինի։ Իսկ ինչ կարող է մարդկային զգացմունքները, տեսեք, նահանջ են ապրում, չէ՞, իրեն լավ չեն սիրում։ Նույնիսկ ծնողները, ծնողները երեխան իրար հետ այդքան կապված չեն։ Քույրը եւ եղբայրը այդքան կապված չեն իրար հետ։ Իրար հետ կապը թուլացած է, շատ է թուլացած։ Մեկը մահանում է,
Հարազատ մարդը մահանում է, մի քիչ բան դեստան ու մի երկու օրից արդեն մոռացել է։ Մահնել է արժե զրկվել կյանքը։ Մահնել արժե զրկվել, հա։ Դա հոգևոր, ահավոր մեծ անկում է, դա մեծ անկում է։ Այսքան մատերիալիզմ, այսքան մերկանտիլ կյանք, այսքան բառը չեմ կարողանում իմանալ, ճիշտ գտնել։ Այդպիսի անկում հնարավոր չէ, իրավունք չունի։ Իսկ ի՞նչ է տեղ ունենում սովորաբար այն ժողովուրդների հետ, որոնք այսպիսի անկման մեջ են ընկնում։ Նրանց պետք է պետական բաները պետք է օգնեն։ Հեռուստատեսությունը, ռադիո, հեռուստատեսությունը, այդ մեդիաները։ Մեդիաները բաները պետք է օգնեն։ Պետք է ներկայացնեն այն գործերը, որոնք արժեք ունեն, ոչ թե մասսայական։ Մասսայական կուլտուրա կուլտուրա չի։ Այսպես թե այնպես դա տարածվում է եւ հետո։ Տարածվում է, դա առանց ջիգերի դա տարածվում է, դա պետք չի դառնա օգնել տարածվելու համար։ Պետք է դրա դեմ դառնել։ Դեմ դառնել։ Ուրեմն քերուսատեսիան հաջող նայեմ եմ էլ երեսատեսիան։ 30-40-50-ական թվականների երկերը երկում այդ թուրքական, ադրբեջանական, կեղծաշողական բան, որոնք ես դարը ապրել եմ, որևէ բան չի տալիս։ Պրիմիտիվ, մի լարի վրա ծնկծնկացնելով բան, կամ ես երկիշները, որոնք երգում են, չես հասկանում, դա ի՞նչ երաժշտություն, դա ի՞նչ կապ ունի երաժշտության հետ։ Ընդհանրապես կապ չունի, բայց մեր հայկական լավ երգեր ունենք, չէ՞, հայկական երաժշտությունը դա աշխարհի լավագույն երաժշտներից մեկն է։ Երգեր ունենք, որ օտարներն էլ երբեմն ես բայց մեզ մոտ դրանք, օրինակ, վերջին 30-40 տարի ես չեմ լսել, օրինակ, Ծիծեռնակ այդ երգը, այդ Խանչարյակ երգը չեմ լսել։ Եվ այդպիսի մի շարք երգեր կան, որոնք չեն հնչում։ Դրա փոխարեն հնչում են շատ կասկածելի բաներ, շատ կասկածելի չոր կտրոցներ, բաներ, ադրբեջանական բաներ, ռաբիս կոչված, որ արդեն Ռաբիսը գիտես դա կյանքի ձև է դարել, էլ։ Այո, մտածողություն։ Դա կյանքի ձև է, նա այդպես էլ ապրում է, հասկանում ես։ Սիրիայի երկը երկում, բայց զզվել էլ գալիս է, դա ոնց կարելի է։ Ինչպես կարող են մարդիկ ավելի զարգանալ այդ երաժշտությամբ, այդ կեղծ անմեջ։ Չկա, ընդհակառակը քայքայվում է։ Եվ ձեր ասած միտքը չի կարող այդտեղ զարգանալ։ Քայքայվում է։ Եվ ասում եմ, դա չեմ ասում, որ պիտի բոլորը փիլիսոփան։ Այո, բնական է։ Հասկանալ սովորական բան հասկանան։ Հասկան, օրինակ եվրոպացու հետ խոսում ես, չեմ ասում եվրոպացու խոփիր, բայց մի բավարար, մի միջին մակարդակ կա, որը քեզ հասկանում է, գիտի ինչը, ինչոց է, լավն ու վատը, բան։ Ճաշակի սոսկալի անկում է ճաշակի, իսկ ճաշակը գիտակցության հետ է կապված, ճաշակը հասարակման չի։ Ասա ինչ է ճաշակը, ասեմ թե դու ինչ մարդ ես, ասա ինչ ես սիրում, ասեմ դու ով ես, հասկանում ես, ճաշակի լիակատար անկում, ճաշակի։ Իսկ ճաշակը ինչ բան է, ճաշակը մի որևէ բան ճանաչելու, իմանալու, զգալու մարդու անհատական ունակությունն է, անհատական ունակությունն է, իշկանով եմ ես, ասենք, ունակ, ասենք, Մոցարտի երաժշտությունը, կամ Բախի երաժշտությունը, կամ Կոմիտասը, իմ անհատական ունակությունների շնորհիվ ես տագիտեմ, իշկան շատ է այդ ունակությունը բարձրացնել, ավելի ախապան ես գործում, գեղեցիկը եւ ոչ գեղեցիկը, լավը եւ վատը, կողմնորոշվել։ Իսկ եթե գիտակցությունը այդքան մարդը չի, ճաշակը ցածր է, քեզ մարդ, լավը, վատը, ինչ տաս կվերցնի։ Այո։ Դրա համար պետք է օգնել։ Այդ մեդիան, մեդիա ժամանակակից մեդիան չէ, մեդիանը, մեդիան պետք է օգնի ժողովրդին, քիչ ցուցադրեք, այդ ռեյտինգների հետևից են եկել հեռուստատեսության բաները, սերիալներին ցուցադրում, բայց պարզապես դա ցիտաղելի բաներ են, սարսափելի։ Երբ միացնում են որևէ կադր, իրա վրա գոռում են, իրա վրա գոռում են, իրար հետ կռվում են, ինչպես կարելի է ախպեր, նեղացեք բան չկա, որ ցույց տաք, ահա որ բան է, չեմ կարող այդ մեդիաները, պիտի ասեմ, որ փակեք այդ մեդիաները, ես տարարքերել եմ միացնել այդ բաները, չի կարելի։ Այդքան պրիմիտիվ, այդքան էժանագին, այդքան իրար նկատմամբ բաների անհարգալից, ոչ սեր կա, ոչ զգացմունք, կարելի ես այդ մարդկանց մեջ զգացմունք չկա, գորգորում են իրար վրա, ճավճավում են, խփում են, բան, վիրավորում են, կոպիտ, իբր թե սրամտում են, բայց գրեկություններով լցված, ինչ սրամտություն չկա։ Լավ, ամերիկյան
baner kan, komedyaner kan, aynı dramatikçiler kan, Moskva'yı linum en laf rusakan baner kan, da gel kan var. Ve işte şu, bazı pes işte kan Grek ya kan, ha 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 ha. Bir kasıldır, avela vucas, az bir şata ser, kante şase. Parne duanız kim çek kartım? Ay esverçin şerjani, pekumnayın mesamar şat karabori da tartıcıyınlara, paterazm, artaki korus, da drani zara çeğa pakucuyunlar. Nüniz ki koronavirüs, buram bakçaş kari biraz det. İnş arta solan kagetni girekan ucyan meç. Menk katesnen garaci kayum. Դրա արտացոլանքը թե ոչ թե դա դրա մասին այդպես նախորոք չես կարող ասել բանասեր հասկանում եմ պետք չի դառնան դրա դա ըհա դա պետք չէ դա հնարավոր չի դա լավ բան ստեղծել դա մասին հնարավոր չի բարձրապես դա այդ խապկանքից պետք է ազատվել հնարավոր չի դա հասկանում եք դա դրված չի այդ բանը չի կարելի դա կարող է հետո մի սերունդ երկու սերունդ հետո այսինքն պիտի ժամանակ եւ այդ բոլոր բաները նստեն հիշողության դա որովհետեւ գիտեք արգեստը գերականությունը մի բան ունի իրականության հետ նա նրանքապես շատ միջնորդավորված կապ է իրականության հետ արգեստը այդքան շատ կապ չունի ինչպես որ թվում է որովհետև արգեստը իրականության արտացոլումը չի որ հայելին պահեցի այդպես չի դա շատ կա դա լրագրություն չի լրագրություն չի ապես արգեստը ինքը ստեղծում է այդ իրականությունը ստեղծում է հասկանում եք ասենք Սերվանտես ստեղծել է Իսպանիան Եմ չգիտեմ իսպանյան ինչպիսին է, բայց մենք բոլորս իսպանյան այնպես ենք ընկալում, ինչպես որ Դոն Կիխոտում է տրված։ Հասկանում եք, մոտը Շեքսպիր Հոմերոսը տվել է Հունաստան, մենք Հունաստանը գիտենք Հոմերոսի ինքն է ստեղծել այդ երկիրը, հասկանում եք։ Հիմա այս բոլոր բաները կան, գրում են բանաստեղծություններ, բաներ, երբ անխուսափելի է պետք է գրեն, բայց ես համոզված եմ, ես ինքս աշխատում եմ չգրել։ Որևէտեւ գիտեմ որ դա նախ իմաստ չունի։ Իմաստ չունի, նպատակ չունի։ Ժամանակ պիտի հոսի, որ ամեն ինչ իշտեղ։ Որ դրեն ինչ, ընտրեն գրեցի ինչ։ Ինչ եղավ։ Նոր բան պիտի ավելացնեմ, ոչ։ Թող բան ասի, ես հիմա կուզեմ լավ բան գրել, որպեսզի կարդա եւ դառնով ապրի մարդը կամ իր համար իրականություն ստեղծվել, հասկանում եք։ Դա պետք է Pasti եւ արվեստի միջև հիշողությունն է դրված, հիշողությունը։ Մի բան որ դինում անմիջական տպավորությամբ որևէ բան չի դերվում։ Պետք է դա վերածվի հիշողության, տպավորության, որպեսզի պատկեր դառնա, ստեղծագործությունը դառնա, լավ գործ դառնա, էլի։ Բոլոր գործերը համաշխարհային պատմության մեջ, արվեստի պատմության մեջ, այն գործերն են արժեքավոր, որ ստեղծում են դրանց, որ իրենց լեզվա մտածողությունը ես մտածողության ֆորման ձևն են տվել, այլ ոչ թե կոնկրետ ինչ է կատարվել։ Հասկանում եք պետքս։ Այսինքն հռոմեական ամբողջ արվեստից նա թրջուն են, նկարի եւ այդ թրջի մեջ ավելի շատ հռոմեական էպոխա կա, քան թե ամբողջ այդ բաների մեջ, պատմությունների մեջ։ Շնորհակալ եմ անչափսրության համար, պարոն Նետոյան։ Դրամ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Ֆակտոր TV-ի եթերում կհանդիպենք։